Դարիել Հակոբյանն է, բարեխիղճ ու ազնիվ ծառայության համար ստացել է հնարավորություն 5 օր անցկացնել հարազատների կողքին։ Դարիելն ապրում է տատ ու պապի հետ, ծառայում է հյուսիսարևելյան սահմանագոտում տեղակայված զորամասերից մեկում։ Վերջին օրերին սահմանին տիրող իրավիճակը Դարիելի համար եղել է իսկական փորձություն։ Հպատակ եմ տնում, որ ինչ խնդիր օրտրված է, կատարեմ այդ խնդիրը։ Կարևորը եւ ուշադիր իմ սահմանը պահում եմ։ Շատ ուշադիր։ Մեծ վախով, սակայն միևնույն ժամանակ հայրենիքի նկատմամբ տածած անսահման սիրո ու պարտքի զգացումով տղան երբեք չի բողոքում ծառայությունից։ Վախը, բայց որ թուխով պահում են։ 19-ամյա պատանու տարեց տատն ու պապն ամեն օր աղոթում են, որ խաղաղություն լինի, մտածելով ոչ միայն իրենց թոռան, այլ բոլոր հայորդիների համար, ովքեր սահման են պահում։ Պաշտպանվի պիտի հայրենիքը, դու չես երտա, ես չես երտա, մի չես երտա, բայց պաշտպանվի հայրենիքը, պաշտպանվի։ Այս դեպքերի հետ կապված շատ անհանգիստ ենք, հետաքրքիր էլի լսել, խաղաղ էր, այս գիշեր խաղաղ անցկացրին մեր զինվորները սահմանում, հիմի ասում փառք խաղաղ է։ Վախից բացի հարազատները նաև մեծ հպարտություն են ապրում։ Մենք վստահ ենք մեր զինվորների վրա, որովհետև մերոնք ուժեղ են։ Նրանց 20 հոգին մերի 5 հոգու դեմ չեն կարող կռվել։ Հպարտությունը կրկնապատկվեց, քանի որ Դարիելն արժանացավ պատվոգրերի, նրա հարազատներն էլ երախտիքի խոսքերի։ Մենք ամուր ենք եւ մեր սահմանները ամուր են։ Ինչ նորիվ նաև ցես Շիրակից գնացած զինվորների ծնողներն եմ դիմում։ Դիտեք, դուք երեխա եք ճանապարհ դրել բանակ, հետին վերադառնալու առնականացած տղամարդիկ։ Թշնամին սպառելով իր հնարավորությունները, տանուլ տալով մեր հայ զինվորի հետ դեմարդեմ պայքարում, իր ուժերը փորձում է խաղաբնակչության հետ, բայց իշնորիվ մեր սպաների և զինվորների ջանքերի և հմուտ գործողությունների մշտապես ստանում է խիստ պատասխան և կրում մի քանի անգամ առավել կորուստներ։ Դարիելից բացի 30 զինծառայող Շիրակի մարզից ևս արժանացավ պատվոգրերի ու նվերների, իսկ ամենամեծ նվերը 5 օրյա արձակուրդն է, ինչից հետո նրանք կվերադառնան բանակ ու կշարունակեն կատարել իրենց պարտքը հայրենիքի նկատմամբ։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանիսյան, այսօր։